Սա Հայաստանի Հանրապետության քարտեզի փոքրացված տարբերակն է։ Սա 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետությունը անկախացավ, ու ամբողջ աշխարհի պետությունները ճանաչեցին Հայաստանի Հանրապետության անկախացումը այս սահմաններով։ Ես սա երեկ հպարտորեն տեղադրել եմ իմ դոշին, story եմ տեղադրել, առանց քաղաքական դիրքորոշման, առանց քաղաքական գործչի կողքը կանգնելու։ Զուտ հպարտ եմ, որ այստեղ Երևանում ես ապրում եմ։ Խի եմ հպարտ, ասեմ։ Երբ որ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետություն անկախացավ, սկսվավ մութ ու ցուրտ տարիները, սովը, լույս չկար, ջուր չկար։ Իմ հերը, իմ ընտանիքը չլքեց այս երկիրը, դիմացավ այդ վատ տարիներին։ Սնիկերսը հինգ մասի արեց, տվեց մեզ, թեջի վրա կարտոշկա դրեց, տվեց, մենք կերանք։ Մնացինք այս երկրում ու հիմա կամ էն ինչ կամ։ Ու ես հպարտ եմ, որ այս փոքր պետության վրա ես ապրում եմ, աշխատում եմ, արարում եմ, հարկ եմ վճարում։ Հպարտ եմ այսպես դոշիս։ Բայց երեկ այս story-ն տեղադրում եմ, այսպես դրած դոշիս, առանց խոսքի։ 42 հազար հոգի stories նայում է, 1500 հոգի отписка ա լինում։ Ու շատերը fake էջերով վատ բաներ են ինձ գրում։ Ասում են, որ դու քարոզ ես անում քաղաքական։ Ժողովուրդ, քարոզը ո՞րն ա դրա։ Հələ դնենք մի կողմ իմ քաղաքական դիրքորոշումը։ Դնենք մի կողմ։ Ես էլ որպես քաղաքացի ձեր պես կարամ ունենամ իմ դիրքորոշումը։ Դնում ենք մի կողմ։ Սրա քարոզը ո՞րն ա։ Մեր քարտեզը չի։ Ռուսաստանի քարտեզը չի, չէ՞։ Մերն ա։ Իմ, ձեր քարտեզն ա։ Էս ա, ունենք էն ինչ ունենք։ Ես էլ ձեր պես կուզենայի սենց մեծ լիներ։ Բայց սա ա մեր քարտեզը։ Ստեղ մենք բոլորս պետք է արարենք, զարգացնենք։ Էս ա։ Ուրիշ չունենք։ Ու չենք էլ ունենա, եթե էս մտքին լինենք։ Իսրայելը փոքր երկիր ա։ Ո՞նց ա աշխարհի հետ խոսում։ Որովհետև ուժեղ տնտեսություն ունի։ Իսկ մենք մեր մեջ բաժանվել ենք երկու մասի ու սաղ օրը իրար բոժկում ենք։ Սաղ օրը դու էս ես, դու էսական ես, դու էնական ես, դու էնական ես։ Ժողովուրդ, մի բաժանվեք երկու կողմի։ Գիտակցեք, եթե այն կողմից լավ բան են ասում, ընդունեք, որ դա լավ բան է։ Եթե էս կողմից են լավ բան ասում, ընդունեք, որ լավ բան է։ Եթե հիմիկվա կառավարությունը ձեզ ասում է, սա է, պետք է բոլորս զարգացնենք սա, ուրիշ վատ բան չի ասում, ընդունենք սա, ուրախանանք սրանով։ Եթե այն կողմից ուրիշ հետաքրքիր բան են ասում, օքեյ, լսենք այն կողմին էլ, բայց ոչ ատելություն սերմանենք։ Ասենք ատելության խոսքեր էին ինձ գրում երեկվանից։ Ինչի համար։ Որ ես հպարտ եմ, որ ես ստեղ եմ ապրում։ Հպարտ եմ, որ դոշիս եմ խփել։ Ինչ կա ստեղ։ Բացի մեր ու ձեր քարտեզից։ Լավ էլի, ժողովուրդ։ Եկեք չբաժանվենք թիմեր։ Եկեք մտածենք իրոք մեր երկրի մասին։ Եկեք բոլորին լսենք ու լավերը վերցնենք։ Էդ ա։ Ուրիշ բան չկա։ Էդ ա մեզ պետք, ժողովուրդ։ Դա ա մեզ պետք։ Պետք ա բոլորս գիտակցենք, որ ունենք սա, ու սա պահելու համար պետք ա բոլորս դառնանք մի թիմ, ոչ թե կիսվենք երկու մասի, սաղ օրը իրար ինչ ասես ասենք, սաղ օրը, ու всё, էս է կտրակի։ Տենց ա եղել, տարիներ առաջ տենց ա եղել։ Էս թագավորություն, էն թագավորություն, էն թագավորը, էս թագավորին չի ենթարկվել, Կիլիկիայի թագավորություն, էսրա թագավորություն, մի հատ պետք է ունենաս թագավոր, մի ղեկավար պետք է ունենաս։ Հասկանում եք։ Մի ղեկավար, որ միշտ ունենաս քո անկախ երկիրը։ Էս ա մնացել։ Վերջի փոքր հատվածը։ Այսենց որ շարունակեք ուտել իրար, սա էլ չի մնա։